մեղադրանք է առաջադրվել կաթողիկոսին, ելքն են երկրից արգելել, հա, այս հոգևորականների դեմ քրեական գործերը ամեն կերպ փորձել այնպես անել, որպեսզի եպիսկոպոսատ ժողովը տապալվի, այս ամենը արդյոք նրան է միտված, որ Ես բազմիցս նշել եմ, մի անգամ եմ զարմացել, երբ որ 18 թվին ինքը սկսեց քայլել, իր կողքի քայլողների քանակը շատացավ։ Արդեն որ 6 հոգի էր, շատ էր։ Իսկ երբ որ դառնան 100,000-ավոր, դա արդեն զարմանք, արդեն էլ չզարմացա։ Այդ հետևանքը, երբ որ ոչնչի կողքն են կանգնում մարդիկ, հետևանքը սա է, դեռ ավելի վատ բաներ կարող են լինել։ Հուսամ որևէ կերպ հասարակությունը ժողովուրդն էլ չէ, ազգը, լավ, հասարակությունը շատ հասարակ բառ է։ Որևէ որ կհասկանա եւ երբ որ բոլորը համախմբված կանգնեն, չարիքից կդարձնենք։ Իսկ դավաճանությունը հավերժության մեջ գործ չունի։ Միևնույն է, դավաճանները այնտեղ տեղ չունեն։ Չգիտեմ, որևէ միջոցով, ընտրությունների էլ, ինչի՞ չէ, եթե ընտրություններին ժողովուրդը շատ մասնակցեն, ինքը հաղթելու երկ չէ։ Ինքը ստաբիլ իր ձայների քանակ ունի, իշխանական ճնշումներով եւ ամեն ինչով այդ քանակը 15-20% չեն հասնում։ Եթե 40% գնան ընտրության, ինքը 50 կունենա։ Իսկ եթե ավել գնան, հուսամ ժողովուրդը կհասկանա։ Ավել գնալու դեպքում ուղղակի ինքը հնարավորություն չունի հասնել։ Ինքը չէ, բան է, այդ չգիտեմ ինչ է, անունը չգիտեմ ինչ կնա։ Իրանք քպե են դրել, բայց դրանք անուն չունեն, անանուն որևէ երևույթներ։ Տեսեք, ասում է, որ չեն պայքարում եկեղեցու դեմ, իրենց պայքարը անազնի վատ հոգևորական։ Դե ես էլի եմ ասում, իր ոչ մի մեկնաբանելի չի, իսկապես ես անտրամաբանական մարդկանց որևէ կերպ ֆիզիկապես եւ հոգեպես վիճակի չեմ մեկնաբանելու, որտեղ անտրամաբանությունը տրամաբանական մեկնաբանում չի ուզում։ Եվ չկա այդպես մի բան, որ կարող է մեկնաբանել, թե ինքը ինչ ասում։ Ծիծաղելի է, բառացի ծիծաղելի։